Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, եթերում բուժինֆո հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ես Ռիփսիմե Պոնդոսյանն եմ, նյարդաբան։ Ես Վարդան Շահինյանն եմ, պլաստիկ վիրաբույժ։ Այսօր էկրանների մոտ ենք հրավիրում հատկապես տղամարդկանց, խոսել ենք մի թեմայի շուրջ, որն առանձնահատուկ կարևոր է բոլորիս համար։ Ես կասեի կարևոր է նաև կանանց համար, քանի որ նկատում եմ հաճախ հետազոտությունների նախաձեռնողը հենց իրենք են։ Այո, ճիշտ ես։ Իսկ մինչ հաղորդումը սկսել է, եկեք տեսնենք, թե ինչ է մեզ սպասվում այսօր։ Ինչպես պայքարել շագանակագեղձի բարորակ գերաճի կամ շագանակագեղձի ադենոմայի դեմ։ Ինչ պետք է իմանալ, եթե ձեր երեխան վարակվել է ջրծաղիկով։ Էսթետիկ գինեկոլոգիա։ Ինչ առաջնային խնդիր է դնում իր առջև մասնագետը։ Էսթետիկ, թե նաև առողջական։ Ինչ է ախտորոշում նեյրոմիոգրաֆիան։ Մաշկի խնամք, որի ընթացքում կիրառվող նյութերը ոչ միայն կոսմետիկ են, այլ նաև ունեն բուժական ազդեցություն։ Այսօրվա իմ հյուրն է Ուրոմետ կլինիկայի տնօրեն, Իզմիրլյան բուժկենտրոնի ուրոլոգ-անդրոլոգ Արթուր Քոչարյանը։ Ողջույն, բժիշկ։ Բարո ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօրվա մեր թեման, որը քննարկելու ենք, շագանակագեղձի բարորակ գոյացությունն է։ Առաջին հարցը, որ կուզեի հնչեցնել, ինչ է շագանակագեղձի բարորակ գոյացությունը։ Նախ նշեմ, որ շագանակագեղձը դա տղամարդու սեռական գեղձն է, որը բավականին կարևոր դեր է խաղում ռեպրոդուկտիվ տարիքում, իսկ ժամանակի ընթացքում տեղին ունենում որոշակի փոփոխություններ, որոնցից ամենատարածվածը հենց շագանակագեղձի բարորակ գերաճն է, կամ ինչպես առաջներում կոչվում էր, շագանակագեղձի ադենոման։ Դա իրանից ներկայացնում է շագանակագեղձի գեղձային կամ ստրոմալ կոմպոնենտից առաջացած բարորակ նորագոյացություն, որի հետևանքով տեղի ունենում միզարձակության խանգարումներ տարբեր։ Այսինքն գերաճը եւ գոյացությունը այստեղ նույն իմաստով է։ Այո, իմաստը նույնն է, պետք է այստեղ շեշտը դնել, որ ինքը բարորակ գոյացությունը հենց եւ ընդհանուր process-ի ժամանակ տեղի ունենում հենց չափերի մեծացում, որն էլ կոչվում է հենց գերաճ։ Ինչպես գիտենք, շատերը հաճախ շփոթում են, այո, ադենոման եւ քաղցկեղը, եւ երբ որ նման ախտորոշում է հնչեցում կամ ինչ որ մեկի մոտ խոսվում ախտորոշման մասին, այդպես մտավախություն կա, արդյոք դա քաղցկեղն է։ Ցավոք սրտի որոշ դեպքերում այո լինում է, որովհետեւ քաղցկեղը շագանակագեղձի կամ այլ ձև կոչվում է ադենոկարցինոմա, բարորակ գերաճը ադենոմա, եւ այստեղ կարող է տերմինաբանության հետ կապված որոշակի թյուրըմբռնում լինել քաղցկեղը եւ բարորակ գերաճը մարդիկ խառնեն իրար հետ, եւ մյուս կողմից էլ ախտանիշների առումով նույնպես երբեմն լինում է այդ շփոթմունքը, որովհետեւ սկզբնական շրջանում եւ բարորակ գերաճը եւ չարորակ նորագոյացությունները հիմնականում ընդանում են նույն ախտանիշներով, միզարձակության տարբեր խանգարումներով։ Եւ միայն ուշ, այո, եւ միայն շատ ուշ փուլերում տասնյակ տարիներ անց, երբ որ ունենք չարորակ նորագոյացության տարածում, կարող է տեղ ունենալ դրան սպეციფიկ գանգատներ, առաջանալ դրան սպეციფიկ գանգատներ ռացենտի մոտ։ Իսկ ռացենտը կարող է խառնել, բայց երբ որ դիմում է հետազոտման եւ ադեկվատ գրագետ բժիշկ է զբաղվում, ապա շատ հեշտ է պարզել այստեղ ունենք մենք բարորակ գերաճ, թե գործ ունենք չարորակ գոյացության հետ։ Կարող ենք հետևություն անել, որ շագանակագեղձի գերաճը դա տարիքային նորմա ինչ-որ տեսակ է եւ պարտադիր դրանով տարապում են մեծահասակները կամ որոշակի տարիքի տղամարդիկ։ Շատ ճիշտ ու տեղին հարցեր, որովհետև իրականում երկու հաստատված ռիսկի գործոն կա շագանակագեղձի գերաճի համար, առաջինը հենց տարիքն է։ Այսինքն մենք ասում ենք տղամարդիկ մեծանում են, շագանակագեղձը զուգահեռ աճում է։ Այո, եւ այդ process-ը սկսում է 40-45 տարեկանից հետո, եւ մոտ 60 տարեկան տղամարդկանց համարյա 40-50% մոտ կա այս խնդիրը։ Իհարկե ախտանիշների տարբեր աշճանի արտահայտվածությամբ։ Եմ մյուս կարևոր ռիսկի գործոնը դա անդրոգենների եւ էստրոգենների կամ այսպես ասած տղամարդու սեռական, արական եւ կանացի հորմոնների դիսբալանսն է, այսինքն այդ բալանսի հավասարակշռության խախտումը, որի հետևանքով նույնպես տեղի է ունենում շագանակագեղձի չափերի մեծացում։ Դրա համար հենց շագանակագեղձի բարորակ գերաճը համարվում է տղամարդու կլիմաքսի դրսևորումներից մեկը։ Այո, բոլորս ունենք որոշակի օրեն տղամարդու եւ կանացի հորմոններ, եւ բժիշկը հենց այդ մասին է խոսում, որ կանացի հորմոնները միգուցե այս դեպքում գերակշռում են, այո։ Այո, բալանսի խախտում է տեղի ունենում, ոչ թե այսպես ասած գերակշռման, այլ ավելի շատ այդ դերը խաղում է, այո, հենց այդ հավասարակշռության խախտումը։ Շնորհակալություն։ Կխնդրեմ նշեք մի քանի հիմնական դրսևորումներ եւ ախտանշաններ, որը նկատելու դեպքում ռացենտը պարտադիր ցանկալի է դիմի ուրոլոգին։
Դե, քանի որ շագանակագեղձը տեղակայումով գտնվում է անմիջապես միզապարկի ներքևում եւ միզուկի սկզբնական հատվածը անցնում է շագանակագեղձի միջով, այդ իսկ պատճառով հենց շագանակագեղձի գերաճը բերում է առաջին հերթի միզարձակության տարբեր խանգարումների։ Դա մեզի շիթի թուլացումն է, դժվարամիզությունը, հաճախամիզությունը, ընթացքում արդեն միանում է գիշերային հաճախամիզությունը, ընդհատվող միզարձակություն եւ միզարպակի ոչ լրիվ դատարկման զգացում։ Այսինքն ցանկությունն է լինում հաճախակի միզելու, բայց լիարժեք չի դատարկում, այսինքն կա զգացողությունը հաճախակի միզում է եւ սովորաբար երբ որ միզարձակությունից հետո պետք է հանգստանա եւ մի քանի ժամ հետո նորից կրկնակի միզելու գնա, այս պարագայում չի հանգստանա, այսինքն պացիենտը զգում է որ անընդհատ միզապարկում կա մեզ եւ իրականում դա այդպես է լինում է եւ ավելի ուշ փուլերում է այդպես լինում, երբ որ շագանակագեղձի մեծացման հետևանքով միզապարկի մկանային տոնուսը նույնպես թուլանում է, արդեն չի կարողանում այդ դիմադրությունը հաղթահարի եւ մնացորդային մեզ է մնում, որը կարող է տարիների ընթացքում աճել նույնիսկ լիտրերի եւ այդ հարցը կբերի անպայման երիկամային անբավարարության առաջացման եւ սա ուշ փուլերի հենց բարդություններից է, որ շագանակագեղձի թեկուզ բարորագերաճը բերում է երիկամային անբավարարության։ Փաստորեն պատճառը հետևանքային մեխանիզմը շատ մանրամասը բացատրեցիք, իսկ հաճախ են լինում դեպքեր, երբ որ այդպես բարձի թողի վիճակ է կոպիտ ասված եւ տարիներ շարունակ պացիենտը գանգատ ունենում է, բայց ինչ-ինչ պատճառներով այնուամենայնիվ չի դիմում բուժհաստատություն։ Ժամանակի ընթացքում քչանում են դեպքերը, իրականում ներկայիս բժշկության դարում, երբ որ արդեն այսքան լուսավորելուց հետո կան սկրինինգները, պրոֆիլակտիկ տարեկան զննումները, հատկապես 45 տարեկանից հետո տղամարդիկ ավելի են սկսել հետևել իրենց առողջությանը, այսպիսի բարձիթողի դեպքերը, երբ որ ունենք ատոնիկ միզապարկ, մեծ քանակությամբ մնացորդ, երիկամային անբավարարություն, ավելի քիչ են հանդիպում, բայց հանդիպում են, դեռ կան։ Շատ կարևոր հատված ասացիք, մինչև բուժման հատվածին անդրադառնալը, խնդրեմ ասեք, արդյոք կան սկրինինգ տեստեր կոչված տղամարդկանց համար, կանանց մասին չեմ կարծում, որ դա երբեք էլ բավարար չէ, իհարկե մենք պետք է անվերջ այդ մասին խոսենք, բայց կարծես թե մի քիչ ավելի շատ են խոսում, կան արդյոք սկրինինգ տեստեր, որոնք տղամարդիկ պարտադիր անկախ գանգատների առկայությունից պիտի տարեկան կամ ինչ որ ժամանակահատվածում անցնեն։ Այո, կան այդպիսի տեստեր եւ շագանակագեղձի հետ կապված այդ տեստը պրոստատ սպեցիֆիկ անտիգենն է կամ ինչպես հայտնի է ՊՍԱ հապավումը եւ խորհուրդ են տալիս բժիշկները, մենք խորհուրդ ենք տալիս այդ հետազոտությունը անցնել տղամարդկանց գոնե 45 տարեկանից սկսած եւ կախված ցուցանիշներից արդեն կրկնողությունը տարի 1 անգամ, թե 2 տարի 1, թե ավելի ուշ կախված այդ ՊՍԱ-ի առաջի ցուցանիշը ինչ կհայտնաբերենք եւ սա շատ կարեւոր է ոչ թե հենց բարորագերաճի ախտորոշման համար, այլ մի կարևոր սկրինինգը հենց իմաստն այն է, որ շագանակագեղձի չարորակ ռիսկի բացթողում չունենանք, այսինքն ՊՍԱ-ի բարձրացումը մեզ հուշում է, որ կա process, որի համար պետք է ավելի խորացված հետազոտություններ եւ եթե կան կասկած, պետք է կատարվի բիոպսիա, չարորակ ռիսկի հայտնաբերում շագանակագեղձի, այդքանով է կարեւոր։ Իսկ բարորակ գերաճի առումով հետազոտությունները նույնպես կան, բավականին պարզ հետազոտություններ են դրանք, բայց ու հասանելի, դա սոնոգրաֆիկ հետազոտությունն է, որը կտա ծավալը, կտա ադենոմատոս հանգույցների չափերի անհրաժեշտության դեպքում, դա ուրոֆլոմետրիկ հետազոտությունն է, սա բավականին պարզ հետազոտություն է, որի ժամանակ ստուգվում է մեզի շիթի արագությունը, այսինքն հատուկ ապարատի մեջ հիվանդը միզում է, որը գծում է եւ ըստ նորմատիվների մենք համատում ենք օբյեկտիվ արդեն ինչքան ունենք մենք մեզի շիթի թուլացում, ժամանակը ինչքան է երկարում եւ այլն, այսինքն սուբյեկտիվ գանգատներից բացի ունենք մենք այդ օբյեկտիվ հետազոտությունը նույնպես։ Շատ լավ։ Ինչպես նշեցիք, PSA-ի կոչված, այո, սկրինինգ տեստը, որ ցանկալի է կատարել, արդյոք դա բոլորի համար մատչելի է։ Այո, տեստը բավականին մատչելի է, այն հասանելի է, կարծում եմ, բոլոր հիվանդանոցներում եւ լաբորատորիաներում, որոշում է արյան սովորական անալիզի միջոցով։ Հարգելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ֆիքսենք, ինչպես բժիշկ Քոչարյանը նշեց,
PSA-ը պարզունակ օնկոմարկեր է, որը ցանկալի է գոնե 40-ից բարձր տարիքի տղամարդիկ գոնե տարեկան 1 անգամ, անգամ գանգատների բացակայության դեպքում պարտադիր անցնել։ Շարունակենք բժիշկ, խնդրեմ թվեք բուժման մեթոդները ինչպիսին են եւ արդյոք դրանք միշտ ռադիկալ վիրահատական բուժումներ են, թե նաեւ կիրառում եք կոնսերվատիվ պահպանողական բուժում։ Այսպես ասեմ, կա հատուկ աղյուսակ գանգատների գնահատման եւ ըստ այդ գանգատների բաժանում է ցածր, թույլ, միջին եւ բարձր աշճանի գանգատներով պացիենտներ եւ այն պացիենտները, որոնք որ ունեն թույլ կամ միջին արտահայտվածության գանգատներ, ապա բուժումը սովորաբար առաջարկվում է պահպանողական, կոնսերվատիվ բուժում ենք առաջարկում, դա դեղորայքի օգտագործումն է։ Երկարատև Սովորաբար երկարատև, այսինքն ստեղ պետք է հասկանանք, որպեսզի շատ չծանրաբեռնեմ դեղորայքի խմբերով եւ այլն, բայց երկու կարեւոր խումբ կա, որ պետք է նշեմ, թե ինչ ազդեցություն են այս դեղորայքը։ Մի խմբի դեղորայքը լայնացնում է միզուկի պրոստատիկ հատվածը, այսինքն ազդում է հարթ մկանների վրա շագանակագեղձի եւ միզապարկե վզիկն է լայնացնում, այսինքն մեխանիկորեն բացում է ճանապարհը, որպեսզի ռացիենտը ավելի ազատ միզարձակություն ունենա, եւ ավելի երկարատև բուժման պարագայում դեղորայքային կարելի է ընտրել նաեւ դեղորայքի մյուս խումբը, որը ամիսների, տարիների ընթացքում կարող է նաեւ փոքրացնել շագանակագեղձի ծավալը, որը որ իր հերթին նորից բերում է միզարձակության լավացման, եւ կան իհարկե այս երկու դեղորայքի միացումը, համակցումները, որոնց պարագայում շատ ավելի էֆեկտիվ է ստացվում ամիսների, տարիների ընթացքում բուժումը։ Եվ այն ռացիենտները, որոնք բավարարված են դեղորայքի ազդեցությունով, վիրահատություն չի առաջարկվում, որովհետև մեծ հաշվով վիրահատությունը բարակերաճի դեպքում վիրահատության էությունը միզարձակությունը լավացնել, մարդու կյանքի որակը բարձրացնելն է։ Եթե դեղորայքով մարդու կյանքի որակը բարձր է, ինքը իրեն լավազգում, այդ պարագային վիրահատություն չենք առաջարկում, բայց միջին եւ խիստ արտահայտված գանգատների դեպքում արդեն կարելի է նաեւ քննարկել վիրահատության հարցը եւ նշեմ, որ վիրահատություններն էլ բավականին ժամանակակից եւ հասանելի են մեր հանրապետությունում, օգտագործում ենք բոլոր եվրոպական եւ ամերիկյան ուղեցույցներով առաջարկվող բոլոր մեթոդները վիրահատությունների։ Ստանդարտը իհարկե շագանակագեղձի տուրն է, տրանսուրետրալ ռեզեկցիան, որը էնդոսկոպիկ վիրահատություն է իրանից ներկայացնում, այս պարագայում կտրված չի արվում, միզուկի ներսից հատվում է շագանակագեղձի այդ մեծացած խանգարող հատվածը եւ հեռացում է եւ միզուկի այդ հատվածը լայնացվում է։ Ինչպես նշեց բժիշկ Քոչարյանը, միշտ չէ, որ պարտադիր է վիրահատական բուժում։ Իմ բուժառումների դեպիևս երբեմն նշում են, որ ունենում են օրնակ քնի խանգարում, հենց այդ պատճառով այո, գիշերյա միզության, փաստորեն այստեղ նաև շատ կարևոր է կյանքի որակը, ինչքանով է դա իրենց առօրյա ակտիվությանը ու կյանքին խանգարում։ Այո, բարակերաճի հետևանքներից մեկը հենց գիշերային հաճախամիզությունն է, որը որ գիտենք, եթե չկա առողջ քուն, չկա եւ առողջ աշխատանք, մարդու առողջ կյանք, որտեղ այո, բավականին խանգարում է եւ շատ հաճախ ոչ թե ցերեկային հաճախամիզությունն է խանգարողը կամ մեզի շիթի այդ թուլությունը, որտեղ դա տարիների ընթացքում է տեղի ունենում եւ մարդիկ հարմարվում են այդ վիճակին, այլ շատ ավելի խանգարող հանգամանք լինում է գիշերային հաճախամիզությունը, երբ որ մարդ գիշերը 3-4 ու ավել անգամ ստիպված վերակենում միզելու համար եւ այդ ժամանակ նոր դիմում են բժշկի։ Այստեղ իհարկե կա նաեւ կենսակերպի փոփոխման խորուրդներ, ջրի քիչ քանակի օգտագործումը երեկոյան ժամերին եւ այլն, եւ միշտ երբ կա հաճախային հաճախամիզությունը, կարեւոր հանգամանք, որ նշում ենք, որ անպայման ռացիենտները պետք է ստուգվեն նաեւ սրտաբանի կողմից, որովհետեւ հաճախ շագանակագեղձի գերաճը, քանի որ տարիքային խնդիր է, զուգահեռ լինում է նաեւ սրտաբանական տարբեր հարցեր, հատկապես սրտային անբավարարությանը բնորոշ գանգատ է նաեւ գիշերային հաճախամիզությունը, երբ որ մեզի քանակը, գիշերային դիուրեզը շատանում է եւ մարդիկ ստիպված վեր են գնում շուշուտ միզելու համար, այսինքն այս նուրբ պահը պետք է միշտ հաշվի առնել, որ բաց չթողնել սրտային անբավարարությունը եւ ֆիքսվել մենակ բարօրակ գերաճի վրա։ Ինչ կարեւոր է, փաստորեն դուք եւս կարող եք ձեր ռացիենտին ուղղորդեք սրտաբանի, եթե տեսնեք դրա անհրաժեշտությունը։ Անպայման, երբ որ հատկապես այս գանգատների մեջ ավելի արտահայտված եւ առանձնացված արտահայտված անում գիշերային հաճախամիզությունը, անպայման ստուգում ենք սրտային թաքնված անբավարարությունը շղթելու համար։ Մի քանի խորհուրդներ կասեք բժիշկ, օրինակ ասեցիք հայրուկների հետ կապված, արդյոք կա ինչ-որ սննդակարգ որոշակի կծու թթու, հա, դրան կապվում են թե ոչ հայրուկի քանակ եւ այլն։ Ստանդարտ խորհուրդներ են իհարկե, երբ որ արդեն շագանակագեղձը մեծացել է, ունեն գերաճ, իհարկե այս կենսակերպի փոփոխությունը կամ սննդային դիետաները չեն փոքրացնելու շագանակագեղձը,
բայց ունենք որոշակի սնդի տեսակներ, դա տարբեր կոֆեին պարունակող ըմպելիքներն են, կոֆեին, զովացուցիչ տարբեր ըմպելիքներ, ապխտած սնուն, տապակած, կենթանական ճարպ պարունակող սննդամթերքը, որոնք ունեն գրգռող ազդեցություն շագանակագեղձի միզապարկի վրա, եւ պարզ է, որ այս կարգի սննդամթերք օգտագործելու դեպքում սիմպտոմները, ախտանիշները ավելի արտահայտված են լինելու։ Եւ երբ որ մենք խորհուրդ ենք տալիս այս սահմանափակումները, այս կարգի սննդի, ալկոհոլի եւ կոֆեին պարունակող նյութերի օգտագործման քչացումը եւ հակառակը խորհուրդ ենք տալիս ավելի շատ օգտագործել բուսական յուղեր պարունակող սնունդ, դեպի մրգային եւ բանջարեղենային սնունդ, սրանք ավելի քիչ գրգռող ազդեցությունն են եւ սիմպտոմատիկ առումով ավելի թեթև են տանում պացիենտները։ Շատ լավ։ Կուզենայի հակիրճ երկու բառով նաեւ պատմեք ձեր կլինիկայի մասին եւ արդյոք այս քնթրի հետ կապված բոլոր հետազոտությունները եւ ինչու՞ չէ միջամտությունները հնարավոր է Ուրոմետ կլինիկայում անցկացնել։ Սիրով, դե ինչպես ներկայացրեք, ես Ուրոմետ կլինիկայի տնօրենն եմ։ Կլինիկան մասնագիտացված ուրոլոգիական կլինիկա է, որը մատուցում է արտահիվանդանոցային բուժօգնություն։ Այսինքն այն պացիենտները, որոնք կարիք ունեն հետազոտման, դեղորայքային կոնսերվացիայի ամբուլատոր բուժման, ապա այդ ամբողջ ծավալը իրականացնում ենք մեր մոտ, ունենք բոլոր սարքավորումները ժամանակակից հետազոտման համար, հենց շագանակագեղձի եւ ոչ միայն շագանակագեղձի տարբեր խնդիրների ախտորոշման համար, ունենք հարակից մասնագետներ, սրտաբան, էնդոկրինոլոգ, նյարդաբան, այն հարցերը, որոնք այն ասպեկտները, որոնք որ փակում են տարիքային, որ կարող է ուղեկցվել շագանակագեղձի գերաճին եւ մնացած ուրոլոգիական պաթոլոգիաներին, եւ կարողանում ենք մեր կլինիկայում Ուրոմեդում այս ամենը ինչը իրականություն դարձնել։ Իսկ ավելի բարդ հիվանդները, որոնք կարիք ունեն ստացիոնար բուժման, որոնք կարիք ունեն վիրահատական բուժման, ինչպես գիտեք, ես աշխատում եմ Իզմիրլյան բուժկենտրոնում, պրոֆեսոր Գրավսկու ղեկավարության ներքո, եւ ունենք բավականին զարգացած ուրոլոգիական թիմ, ուրոլոգիական բաժանմունք այնտեղ, եւ բոլոր բարդ դեպքերն ու վիրահատությունները իրականացվում են հենց այնտեղ։ Եվ ցանկանում եմ նշել եւս մեկ կարեւոր հանգամանք, որ Իզմիրլյանը տասնյակ, արդեն 10 տարուց ավել հակեցած է եւ առաջամարտիկներ նաեւ լազերային տեխնոլոգիաներում, ուրոլոգիայում կիրառվող, եւ շագանակագեղձի վիրահատություններից մեկը հենց էնուկլեացիան կամ լազերային տուրը, հա, հատումը լազերի օգնությամբ, որը որ ավելի քիչ բարդություններով է ուղեկցվում եւ շատ ավելի էֆեկտիվ է, արդեն 10 տարուց ավելի օգտագործվում է Իզմիրյանում, եւ մենք բավականին մեծ փորձում ենք այդ մասով եւս։ Ես նշեմ, որ հաճելիորեն զարմացա, որ փաստորեն ձեր կլինիկան նաեւ բազմապրոֆիլ կլինիկա է, Ուրոմետ կլինիկան, դուք ունեք տարբեր այլ պրոֆիլի մասնագետներ։ Կարծում եմ հիանալի է, որ բացի մեծ կլինիկան, որտեղ դուք արդեն երևի թե տասնյակ տարի մոտավոր կլինի աշխատում եք, նաև ձեր փորձը, համագործակցությունը կիրառում եք ձեր սեփական հիմնած կլինիկան, դա եւս շատ ողջունելի է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ աշչա բովանդակալի զրույցի համար։ Վերջում ինչ-որ խորհուրդներ ունեք, որ կուզենայիք մեր հատկապես հարական սերիի ներկայացուցիչներին տալ։ Իհարկե, ձեր շնորհակալ եմ հրավերի համար, եւ դիմելով մեր հերոստատիտողներին, տղամարդկանց եւ ինչու՞ չէ նաեւ կանանց, որովհետեւ տղամարդկանց առողջության հետևողը հենց պետք է լինեն մեր կանայք, խորհուրդ եմ տալիս տղամարդիկ գոնե 40-45 տարեկանից հետո, եթե նույնիսկ չկա որևիցե գանգատ, ապա տարին մեկ անգամ դիմեք ձեր նախընտրած ուրոլոգին, հետազոտվեք, եղեք առողջ, ապահով եւ հանգիստ ապրեք ձեր կյանքը։ Առողջ եղեք։ Հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրներ Ուրոմետ կլինիկայի տնօրեն եւ Իզմիրլյան բուժկենտրոնի անդրոլոգ ուրոլոգ Արթուր Քոչարյանը, շնորհակալություն բժշկին։ Իսկ մենք շարունակենք։